Հատված Արցախյան օրագիր կանաչ ու սև գրքից։ Այս հատվածն ամբողջությամբ վերցված է ավո գրքից, որի հեղինակներն են Մարգար Մելքոնյանն ու Սեդա Գրպանյան Մելքոնյանը։ Մարգար Մելքոնյանը վերջին անգամ եղբորը տեսել էր 1991 թվականի ամռանը, երբ եկել էր Հայաստան հրաբխային ժայռի մեջ փորված մի հին մատուռում Մոնթեի ու նրա հարսնացուի գլխավերևում խաչ պահելու։ Երբ 1993 թվականի հունիսի 12-ի առավոտյան լսափողը վերցրի և լսեցի քրոջս ձայնը, հասկացա, որ նրա զանգը վերաբերում է մեր եղբորը, Մոնթեին։ Նա մեզնից 8000 մղոն հեռավորության վրա էր, նախկին խորհրդային միության մի ռազմադաշտում, և մենք փորձում էինք նրան մի տուփ ու օքի թոքիներ ուղարկել։ Ու օքի թոքիները հավանաբար պետք չեն գա, ասաց Մայլեն սեղմված կոկորդով։ Ապա նա հայտնեց, որ իմ միակ եղբայրն այդ օրը տեղի ունեցած մի փոխհրաձգության ժամանակ զոհվել էր հեռավոր Արցախի լեռների ստորոտին։ Բայց առաջին անգամ չէր, որ ինձ լուր էր հասնում նրա մահվան մասին։ 15 տարվա ընթացքում լսել էի, որ նրան դիպուկահար է սպանել, որ նա հրանոթային արկի պայթյունի զոհ է դարձել, ռազմական սավառնակների թռիչքից առաջացած օդային հոսանքները նրան թաղել են քարաբեկորների տակ, և նրան գնդակահարել են օդանավակայանի ոստիկանները։ Այնուամենայնիվ, այս անգամ գիտեի, որ վատ լուրը ստույգ է։ Ես Մայլեին տվեցի միտքս եկած առաջին երկու հարցը. Որքան է տևել նրա մահանալը և նրան մեջքից են սպանել։ Քույրս այդ հարցերի պատասխանը չուներ։ Երկու օր անց կանգնած էի Հայաստանի մայրաքաղաք Երևանի փողոցներում Մայլեի, մորս, հորս և եղբորս լավ ընկերոջ հետ։ Մինչ քայլում էինք դեպի կառավարական հուղարկավորության վայրը, թաղմանը եկած մարդիկ սկսեցին ինձ մի կողմ քաշել ու հայտնել իրենց կասկածները։ «Քո եղբորը սպանել են դարանակալներ», ասաց մեկը, «նրան սպասում էին»։ Մեկ ուրիշը պնդում էր, թե մարդասպանն իր արարքի համար վարձատրվել է, իսկ մեկն էլ, որ այդտեղ անպայման թուրքերի մատը խառն է։ Հետո ներկաներից մեկը շշնջաց, որ իմ եղբայրը թակարդն էր ընկել, իսկ այդ թակարդը լարել էին ոչ թե թշնամու զինվորները, այլ իրեն մոտիկ մարդիկ։ Դավաճանության մասին նման խոսակցությունն անհիմն չթված։ Տարիների ընթացքում Մոնթեն հակառակվել էր բազմաթիվ մարդկանց կամքի, ոչ միայն թուրքական, իսրայելյան, ամերիկյան հետախուզական գործակալությունների, այլև ծայրահեղ ազգայնական հայրենակիցների, ինքնակոչ գաղտնի բանակի նախկին խմբավորումների, տեղական գանգստերների ու զորագլուխների, և էլ ով գիտեր թե ում։ Նա թերևս տասնյակ մահացու թակարդներից էր փրկվել։ Մոնթեի մահվան պաշտոնական սին վարկածը միայն խորացրեց իմ կասկածները։ Եղբայրս, հարյուրավոր մարտերի փորձառու վետերան, ինչպես ասում էին, սպանվել էր մի լքված գյուղում, գնալով թշնամու տանկի ուղությամբ ու հակարակորդին իր մարդկանց տեղը դնելով։ Եթե Մոնթեին դավաճանել էին, ապա հարց էր ծագում, բազմաթիվ թեկնածուներից ով կարող էր դա արած լինել։ Աչքերիս առաջ նորից սկսեցին ուրվագծվել այն պատկերները, որոնք ես տարիներ շարունակ աշխատել էի ինձնից հեռուվանել։ Ահա Մոնթեն, Սարոմ ականունով, Իրանի Քրդստանում նայում է ավազապարկերի արանքից, ապա դարձյալ Մոնթեն, Աբու Սինդի ականունով, Բեյրութում Յասիր Արաֆաթի հետ կողք կողքի ռումբերի տարափի տակ։ Հետո Մոնթեն որպես կալանավոր, միայնակ Փարիզից դուրս գտնվող մութ բանտախցում։
Այնուհետև նորից հայտնվում է Մոնթեն, այս անգամ Տիմոթի Շոն Մակ Քորմիկ մականունով։ Նա գազով ըմպելիքների շշեր է հավաքում փողոցում, Սլոբոդան Միլոշևիչին, խելահեղ ուղի բռնած Հարավսլավիայի նոր ղեկավարին զորակից հանրահավաքից հետո։ Վերջապես հրամանատար Ավոն Արցախի հեռավոր լեռներում, զրահի ծռմռված բեկորներով ծածկված մարտադաշտում հեռադիտակով նայելիս։ Հաղման առավոտյան 1993 թվականի հունիսի 19-ին դիահերձարանի աստիճանների վրա մեզ հանդիպեց արկի պայթյունից ցնցակաթված ստացած մի զինվոր։ Նա գիշերն այնտեղ էր անցկացրել, ինքն իրեն պահակ նշանակելով ու քարե աստիճանների վրա ջղաձգորեն ննջելով։ Նա ողբում էր ու շարունակ հայհոյում. Մենք բարձրացանք աստիճաններով ու մտանք սառնություն շնչող կամարի տակ։ Մոնթեի մարմինը նոր զինվորական համազգեստով դրված էր անմշակ տախտակներից պատրաստված մի ոչ խոր դագաղի մեջ մետաղյա դարակի վրա։ Դիահերձող կինը նրա գլուխը հոնքերից վեր փաթաթել էր վիրակապով, ծածկելու համար աջ քունքի խոր վերքը։ Այդ տեղ էր մեկ շաբաթ առաջ թափանցել արկի բեկորը, փշրելով կանգը։ Նույն առավոտյան ավելի ուշ Մոնթեի 8 սինակից ընկերներ ինքնաձիգներն ուսերից հանեցին դագաղը տանելու համար։ Մենք նրանց հետևեցինք դեպի սպայի տուն։ 4 ժամ շարունակ, մինչ դահլիճում միապաղաղ հնչում էր դուդուկը, հուղարկավորությանը եկած հազարավոր մարդիկ, շատերը ցնցոտիավոր խմբերով անցնում էին դագաղի մոտով։ Մաշված բաճկոններով գործազուրկ բանվորներ, սովահար գյուղացիներ, ռազմահագուստով զինվորականներ, բոլորը եկել էին իրենց հարգանքի վերջին տուրքը մատուցելու 35-ամյա զորահրամանատարին, որին նրանք գիտեին որպես Ավո։ Եկել էին նաև Հայաստանի նախագահն ու նրա նախարարները։ Համաձայն Լոս Անջելես Թայմսի, այդ կեսօրին դագաղի հետևից փողոցներով գնացող մարդկանց թիվը եղել էր մոտ 100,000։ Տեղացի լրագրողները չափազանցրին, մասնակիցների թիվը հասցնելով 250,000։ Բայց ով կարող էր հաշվել, թե Հանրապետության հրապարակում որքան մարդիկ էին ամբոխվել դագաղը տանող զրահամեքենային հետևելու համար։ Ով կարող էր հաշվել բոլոր նրանց, ովքեր շարվել էին դեպի բլրի վրա գտնվող գերեզմանոցը տանող 6 կիլոմետրանոց ճանապարհի եզրերի։ Այն բլրի, որն ասես կետագծված է խորհրդային միության փլատակների վրա պայթած ամենադաժան պատերազմի զոհերի գերեզմանակարերով։ Իսկ քանի հազար հոգի էին նրանք, ովքեր ժամեր շարունակ արևի տակ կանգնեցին գերեզմանի շուրջը, որի վրա մարդկային կրծքի բարձրությամբ մեխակներ ու կարմիր վարդեր էին դիզվել։ Բայց գերեզմանի եզրին կանգնած քահանան թրի նման ճոճում էր իր սրածայր կնգուղը, մինչև սևազգես ծեր կանայք ողբում էին։ Չսափրված հայրերը, որոնք արդեն զգացել էին իրենց սպանված որդիների համար, սկացին կրկին։ Ես պարպեցի Մոնթեի ինքնաձիգի մեջ մնացած 21 փամփուշտները, կրակելով օդ և գիտակցելով, թե եղբայրս որքան դեմ կլիներ նման վատնողական, աննպատակ ու վտանգավոր ցույցին։ Խունկի ծուխը գալարաձև բարձրանում էր երկինք։ Կյանքի վերջին տարիներին, երբ զինվորական պարտականություններն ամբողջովին կլանել էին նրան, Մոնթեն իրեն նկարագրել է թողել էր ուրիշներին։ Ադրբեջանի խոսնակներից մեկը Վաշինգտոնում Մոնթեին ներկայացրել էր որպես հանցավոր անցյալ ունեցող ահաբեկիչ։ ԱՄՆ պետքարտուղարության աշխատակիցները նրան համարել էին ազգային անվտանգության համար սպառնալիք։ Հարավային Կովկասի լեռնաբնակները նրան սուրբ էին հայտարարել, կոչելով «Մեր սուրբ տղա»,
իսկ New York Times-ի լրագրողը հիշատակել էր մի հայի, որը նրան անվանել էր մեր երբևէ ունեցած լավագույն աստվածը։ Ուղարկավորությանը եկած քիչ մարդկանց էր սակայն հայտնի, որ Ավո մականունով հրամանատարը ժամանակին եղել էր հնագիտության բաժնի բազում լեզուներ տիրապետող ուսանող, որը հրաժարվել էր Օքսֆորդի համալսարանում իր կրթությունը շարունակելուց, հանուն հեղափոխական Իրանում և պատերազմից բսկտված Լիբանանում իր հայրենակիցների պաշտպանության համար կռվելու։ Մոնթեն վարել էր աստանդական կյանք, ապրել տասնյակ երկրներում, տասնյակ մականուններով ու տասնյակ կեղծ անձնագրերով։ Նա իր տարիների կեսն անցկացրել էր փախստականներով բնակեցված ետնախորշերում, պարտիզանական ռազմակայաններում, թաքստոսներում, մեկուսարաններում ու բանտերում, հեռավոր խրամատներում։ Նրա ճամփորդությանը մասնակցել էին բազմաթիվ մարդիկ, լավ ու վատ, բայց նա շատ վայրեր լքել էր շտապ ու անսպասելի։ Ուստի միայն տարիներ անց ուսումնասիրությունների, հարցուփորձի և հայտնագործությունների շնորհիվ ես ու Սեդան Մոնթեի կինը կարողացանք հետևել այն քայլերին, որոնք ի վերջո նրան հասցրին ժայռոտ բարձունքի գագաթը, որտեղ նա թաղվեց ամառային այդ շոգ օրը։